Խաղաղություն, Աստծո ժողովուրդ, Աստծո օրհնությունը մեզանից յուրաքանչյուրի վրա լինի, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Անդրադառնում ենք նոր գդագարանի մասին, ինչպես Աստված հայտնում է իրեն։ Աստված հայտնում է իրեն այնպես, ինչպես մեզնից յուրաքանչյուրը։ Աստվածաշնչում Աստված իրեն հայտնում է իր խոսքի եւ գործի միջոցով։ Աստծո խոսքի մեջ արձանագրված են իր խոսքերը եւ իր գործերը ընդհանուր Աստվածաշնչի մեջ ստեղծագործության եւ բանականության միջոցով նա հայտնում է իր հզորությունը, աստվածային քերիշխանությունը, հայտնում է մեզանից ամեն մեկին ուխտի եւ բադվիրանի միջոցով նա հայտնում է իր սերը մեզ, նվիրվածությունը եւ արդարացի պահանջները Փառք Հիսուսին, նա նաև հայտնում է իր շնորհքը փրկության գործում։ Մենք դա կտեսնենք նոր կտակարանի մեջ, որը կենտրոնացած է Աստծո Որդու Հիսուս Քրիստոսի վրա։ Ուրեմն անդրադառնում ենք 2 Տիմոթեոս 3 գլուխ 16 խոսքը այդպես է ասում. Բոլոր գիրքը Աստծո շունչն է եւ օգտակար է սորվեցնելու, հանդիմանելու, շտկելու եւ արդարության խրատելու համար։ Ուրեմն բոլոր Աստվածաշունչը ինչ է, օգտակար է մեզ գիրքը, ինչի սորվեցնելու, հանդիմանելու, շտկելու, հորդորելու համար։ Մարդկային է, Աստծո խոսքն է։ Մարդիկ են գրի արել Սուրբ Հոգով, տեսնելով, հայտնությունով, որը գրվեց մարդկային բարերով, որոնք ապրում էին պատմության մեջ։ Օրինակ, անդրադառնում ենք 2 թուղթ Պետրոս առաջի գլուխ 20 եւ 21 խոսքերը այդպես է ասում. Բայց առաջ զայս գիտնանք, որ գրոց ամեն գրություն իր հատուկ մեկնությունը չունի։ Մարգարեությունը երբեք մարդոց կամքի պես չտրվեցավ, ապա Աստծո սուրբ մարդիկը Սուրբ Հոգին շարժված գրի արան այս բոլորը։ Աստվածաշունչը թե աստվածային եւ թե մարդկային գիրք է։ Ինչպես Հիսուս Քրիստոսը նա միևնույն ժամանակ թե Աստված է եւ թե մարդ, որովհետեւ նա կենդանի խոսք է։ Աստծո խոսքը կենդանի է։ Ինչ զրուցեց Աստվածաշունչը մեզ համար։ Ինչ է ասում Աստծո խոսքը մեզ համար։ Առաջինը գրված է իմաստուն անելու փրկելու համար։ Մեզ մենք դրա կարիք ունենք։ Քրիստոսին հավատալու միջոցով օրհնյալ լինի ամենակարող Աստված։ Ուրեմն ուզում եմ նորից անդրադառնալ 2 Տիմոթեոս 3 գլուխ 14-15 խոսքերը այդպես է ասում. Սակայն դու հաստատուն գեցիր այն բաներուն մեջ, որոնք սորվեցար ու հավատացիր։ Գիտես թե որ մեզ սորված ես։ Նաև քու մանկութենետ իվես սուրբ գիրքերը գիտես, որոնք կարող են քեզ իմաստուն անել փրկվելու։ Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Ուրեմն Աստծո խոսքը մեզ հետևյալն է սորվեցնում, որ մենք գիտենք Աստծո խոսքը, երբ որ նրա մեջ մնանք եւ իմաստուն կլինենք եւ կփրկվենք, երբ Աստծուն փառավորենք, մեծարենք, գովաբանենք, հավատարմորեն քայլենք, ամեն բարի գործի համար պատրաստված։ Ինչպես է սա կատարվում։ Նորից 2 Տիմոթեոս 3 գլուխ 16-17 խոսքերը այդպես է ասում. Նորից նայենք, բոլոր գիրքը Աստծո շունչն է։ Ուրեմն ընդհանուր Աստվածաշունչը Աստծո շունչն է, օգտակար է սորվեցնելու, հանդիմանելու, շտկելու, ուղղելու եւ արդարության խրատելու համար։ Ինչու՞։ Որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի պատրաստված։ Փառք Տիրոջ։ Որպեսզի մեզանից ամեն մեկս կատարյալ լինենք։ Աստվածաշունչը գրի առնվա, որ մենք երկրի վրա ապրենք Աստծո հոգով, Աստծո խոսքով։ Ինչպես Աստված է կամենում, մենք այդպես կնանք։ Ընդհանուր Աստվածաշունչը մեզ համար օգտավետ է, մեզ իմաստուն է անում, որովհետև իր գիտությունն է տալի, իր խոսքն է տալի։ Հետո մեզ մաքրում է, մեր բնավորությունը, մեր ներսը, մեր ներսի մարդը մաքրում է Տերը, մեր սրտի խորհուրդները, մտքի խորհուրդները Տերն ուզում է մաքրի, ազատագրի եւ նոր մարդ անի մեր մեջ, մեր բնավորությունը նորը լինի, աստվածային լինի։ Երբ որ այդ բոլորը կլինի, Սուրբ Հոգին կսկսի քեզ օգտագործել քո ծառայության մեջ։
Առաջի կարևորը մեր ներսի աշխարհն է, որ պետք է փոխվի, մեր բնավորությունն է, մեր հատկանիշներն է, երբ որ դրանք փոխվա եւ Աստված իրենը դրեց, այդ ժամանակ քեզ գօգտագործի դերը քո բոլոր ծառայությունների մեջ։ Ուսուցանելու միջոցով որն է ճշմարտությունը, որ ինչ է լինում։ Ուսուցանում ես ճշմարտությունը։ Ճշմարտություն կնշանակե Քրիստոսի ներկայացնել։ Հանդիմանելու միջոցով, երբ մենք սխալվում ենք, գիտես, Գիգն ասում է թող իմ եղբայրը ինձ հանդիմանե, կամ խփե, նա իմ համար գլխի օծման յուղ է, երբ իմ եղբայրը ինձ հանդիմանում է։ Մենք պետք է այդպես ընդունենք եւ ոչ թե պետք է վիրավորվենք մենք մեր եղբայրներից կամ քույրերից, այլ օծման յուղի պես պետք է այդ հանդիմանությունը ընդունենք։ Ինչու՞, որովհետեւ շտկվենք, որ չսխալվենք մենք։ Ուրեմն մենք միշտ կարիք ունենք մեր ավակներին։ Այնպես չէ որ հրճակես ես ավակ եմ, ուրիշի կարիքը չունեմ։ Ոչ, Սուրբ Գիրքը մեզ այդպես չի սորվեցնում։ Ուրեմն մենք միշտ կարիք ունենք մեզնից վերև եղբայրներին, որովհետեւ տեսնեն մեզ, հսկեն մեզ, որ մենք մարդ ենք, հանկարծ չսխալվենք։ Այդ դրա համար կարևոր է։ Ուրեմն երրորդը ուղղելով մեզ եւ ցույց տալով թե ինչպես ճիշտը անել, որ չսխալվի, մեր ոտքերը չշեղվի, որն է ճիշտը եւ ինչպես պետք է անել։ Ինչպես մայրը իր զավակին դասյարակում է կամ տան մեջ բաներ կասորվեցնում է, որ երեխան սովորի, ձերքը բռնում է երեխուն, սկսում է սորվեցնել։ Այդպես մենք գարիք ունենք, որ մեր կյանքի մեջ փոփոխություններ լինի։ Չորրորդը պատրաստելով մեզ ճիշտ փոխհարաբերության մեջ, Աստծո հետ ճիշտ հաղորդակցություն ունենալու մեջ։ Ուրեմն Գրագարան բառը նշանակում է ուխտ Աստծո եւ մարդու միջոցով, պայմանագիր։ Աստված մեզ ուխտ է արել, պայմանագիր է դրել։ Եթե դու ապրես այս խոսքերի մեջ, եթե դու իմ խոսքերի մեջ մնաս, Հիսուսն ասում է, ես էլ խոստանում եմ քո մեջ Սուրբ Հոգին կուղարկեմ, որ դու երկրի վրա որբ չես մնա, Հոգին քեզ հետ կլինի, մինչև աշխարհի վերջը, նա քեզ գուղե, կդասյարակե, եւ որից հետո կգասի մոտ հավիտենական կյանքը։ Գա հին պայմանագիր եւ նոր պայմանագիր։ Նոր պայմանագիրը հիմնված է հինի վրա։ Աստծո հավիտենական ուխտը Աստված խոստացավ երեք կարևոր բան։ Օրինակ, ես կլինեմ քո Աստվածը, աստվածային ղեկավարությունը։ Մենք մի քանի համարների մեջ կարող ենք նայենք Ծննդոց 17:7 խոսք, Ծննդոց 26:24 խոսք եւ Ծննդոց 28:13-17 խոսքերը։ Ուզում եմ մեկին անդրադառնալ մի համարին։ Ուրեմն Ծննդոց 17 գլուխ, արի անդրադառնանք նայենք ինչ է ասում Աստծո խոսքը այստեղ։ 17:7 Եվ իմ ու քու մեջտեղ ու քեզ մե ետքը քու սերունդիդ մեջտեղ իրենց ազգերու մեջ իմ ուխտս պիտի հաստատեմ, հավիտենական ուխտը, որ քեզի ու քեզ մե ետքը քու սերունդիդ Աստվածը լինեմ։ Նայեք, Աստված սա է մեզ սորվեցնում։ Քեզ եւ քո սերունդին կարող ենք հաջորդ համարներն նայել։ Ինչ կլինեմ քո համար։ Աստված կլինեմ։ Աստված ասում է, ես ուխտում եմ, որ եթե դուք մնացիք հավատարիմ, այսպեսին կլինեք դու եւ քո սերունդը, եւ ինչ կլինի, դուք ապրես, դու եւ քո սերունդը ապրես իմ առաջին։ Օրհնյալ լինի ամենակարող Աստված։ Ուրեմն Ծննդոց 26 գլուխ 24 խոսք այդձև է գրված։ Ու այն գիշերը դերը երևցավ անոր ուսավ, ես քու հորդ Աբրահամի Աստվածն եմ, մի բախնար, ես քեզի հետ եմ, եւ իմ ծառայից Աբրահամի համար քեզ պիտի օրհնեմ ու քու սերունդդ պիտի շատցնեմ։ Հարկ Տիրոջը։ Հաջորդ համարը 28 գլուխ Ծննդոց։ Ուրեմն 13-ից 14 համարներին նայենք խոսքերին այդձև է ասում։ Եվ ահա դերը գայնեցավ անոր վրա ուսավ, ես եմ Եհովա քու հորդ Աբրահամի Աստվածը ու Իսահակի Աստվածը։ Այդ երկիրը, որու վրա դու կբարգիս, քեզի ու քու սերունդիդ պիտի դամ, եւ քու սերունդդ երկրի ավազի չափ շատ պիտի լա,
ու թեպի արեմուտ եւ արևելք եւ թեպի հյուսիս ու հարավ պիտի տարածվի ու երկրի բոլոր ազգերը քեզմով ու քու սերունդովդ պիտի օրտնվին ամեն Աստծո օրտնությունը այսօր նմանապես կա մեր վրա ինչպես մենք այստեղ ենք նայում որ Աստված օրտնում էր իր ժողովուրդը նույնը այսօր մենք ենք Աստծո ժողովուրդը Աստված օրտնում է մեզանից ամեն մեկին Հիսուս Քրիստոսի զորավոր անունով այնպես որ կարող ենք ինչ անել մենք կարող ենք փառավորել Տիրոջը երկրպագել ու ասել Տեր Աստված ես քոնն եմ Տեր քո արյանը գինն եմ Տեր ես քո զավակն եմ Տեր Հիսուսը մեզ հետ ուխտ է արել ինչպես Աստված Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի հետ ուխտ էր արել, այդպես այսօր Աստված մեզ հետ ուխտ է արել Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ուրեմն անդրադառնում ենք, դուք իմ ժողովուրդը կլինեք, Աստվածային փոխ հարաբերություն։ Երկրորդ օրինաց 29 գլուխ, ուզում եմ կարդալ 12-13 խոսքերը այսպես է ասում։ Որբիսի քու դեր Աստծուդ ուխտին ու անոր երթումին մեջ մտնես, որ այսօր քու դեր Աստվածդ քեզի հետ գնե, որբիսի քեզ այսօր իրեն ժողովուրդ հաստատե եւ ինք քեզի Աստված ըլլա, ինչպես քեզի իսավ ու ինչպես քու հայրերուդ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի երթումը ռավ։ Օ հալելույա, փառքես Տեր։ Ամեն Տեր, այո։ Ինչպես Աստված հաստատեց, որ ասում է ես քեզ երթում արի, պետք է ինչ անես դու իմ խոսքի մեջ պետք է հավատարմորեն մնաս, ապրես, այսինքն նրանի ձախ կամ աջ չթեքվես, չշեղվես։ Աստված դա է ուզում այսօր մեզանից յուրաքանչյուրից, որ մենք Աստծո խոսքից չշեղվենք, այլ ընդհակառակը մեր կյանքը ընձայած ապրենք Տիրոջը մեջ։ Եվ երրորդ, ես ձեր մեջ կբնակվեմ, Աստված ասում է ձեր մեջ կբնակվեմ, Աստվածային հաղորդակցություն է սա։ Ուրեմն Ելից գրքի 49 գլուխ 45 եւ 46 խոսքերը նայենք Ելից 29 գլուխ Եվ Իսրայելի որդիներու մեջ պիտի բնակիմ ու անոնց Աստված պիտի ըլլամ եւ պիտի գիտնան թե անոնց դեր Աստվածը ես եմ որ անոնց մեջ բնակվելու համար Եգիպտոսի եգրեն հանեցից անոնք Ես եմ անոնց Տեր Աստվածը, օ գոհություն Հիսուս Քրիստոսին։ Նայում եք ինչպես Տերը մեզ ասում է, ինչ է արել Տերը այսօր մեզ, ազատագրել է մեղքից, ինչպես Իսրայելին հանեց Եգիպտոսի երկրից, այնպես մեզ հանել է աշխարհից, մեղքից, նա է մեզ գանչել, նա է մեզ որդեգրել, մեր անունները արձանագրել է իր գենած գրքի մեջ, այնպես որ այսօր մենք փրկություն ունենք Հիսուս Քրիստոսի պատմական արյան միջոցով Աստծո գառը Հիսուս Քրիստոսն է, որ աճը բարձրացավ։ Դες մեր բոլորի համարն է բարձրացավ, որովհետեւ մեր մեղքը, անօրությունը, ցավն ու վիշտը եւ անեծքը վերցնե։ Ինչ արեց, իր վրա վերցրեց։ Երբ այսօր մենք ընդունում ենք այս ուխտը, մենք պետք է ապրենք այդ ուխտի մեջ, այսինքն Քրիստոսի մեջ։ Երբ մենք հարատևում ենք իր մեջ, մենք մեղքից ազատ կլինենք։ Մենք կլինենք Աստծո որդիներ, ինչպես Աստված Աբրահամին, Իսահակին, Հակոբին խոստացավ։ Նույնը այսօր այդ խոստումը մեզ եւ մեր որդիներին է։ Աստված ուզում է մեր մեջ բնակվի, մեզ հետ լինի ամեն ժամանակ եւ մեզ չթողնի։ Փառք Տիրոջը։ Ուրեմն մարդու այսպես ասած շարունակական ապստամբությունը ուխտը ոտնահարվեց, պատահում է, որ հոգեվոր կյանքում մարդը շեղվում է Աստծո խոսքից, ինչպես Իսրայելը շեղվեց Աստծո խոսքից։ Եվ տեսեք ինչ է ասում Դանիել 9-րդ գլուխ 4-ից 6 խոսքերի մեջ Դանիել մարգարեն այսպես է ասում, աղոթք է անում։ Եվ իմ Տեր Աստծուց աղոթք կրի, խոստովանեցա ուսի, որ Տեր մեծ եւ ահավոր Աստված, որ քեզ սիրողներուն եւ քու պատվիրանքները պահողներուն ուխտ ու ողորմություն կբահես։ Մենք մեղ գործեցինք, անօրություն ըրինք ու ամբարիշտություն ըրինք եւ ապստամբ եղանք ու քու պատվիրանքները ու իրավունքները խոդորեցանք եւ քու ծառաներուդ մարգարեներու մտիկ չրինք
որոնք մեր թագավորներուն, մեր իշխաններուն ու մեր հայրերուն ու երկրի բոլոր ժողովրդին քու անունով խոսում էին։ Ինչ եղավ։ Օտեր ներիր մեզ, որովհետև մենք ապստամբ գտնվեցինք եւ անուշատիր եղանք քո խոսքերին եւ այժմ մենք գերի ենք դարձել դեր։ Այսինքն մենք քո օգնության կարիք ունենք շարունակ դեր Աստված։ Այո, այսօր այդպես է, բատահում է, որ հոգևոր կյանքից շեղվում ես։ Ինչ պետք է անես։ Քո ուխտը պետք է նորոգես։ Քո ուխտի սեղանը նորոգի, կանգնի Տիրոջ առաջ։ Եվ ասա Տեր, ես սխալվել եմ, շփոթվել եմ, ընկել եմ Տեր, օգնիր ինձ Տեր Աստված։ Ուխտդ նորոգի, արի Տիրոջը առաջ, որովհետև Աստված սիրում է մեզանից ամեն մեկին։ Նա չի ուզում, որ ինչ որ մեզանից մեկը գործվի։ Գիտեք, Պետրոս Արաքյալը երկրորդ թղթի մեջ այս ձև է ասում, Տերը չի ուշացնում իր գալուստը, ինչպես ոմանք ասում են, որ Տերը ուշացել է, ուր է նրա խոստումը, մեր հայրերը լսել են հարյուրավոր տարիներ, հապա ուր է նա։ Ասում է ոչ թե նա չի գալու, ոչ, նա շուտով գալու է եւ նա չի մոռացել իր խոստումը։ Նա չի ուշացնում իր գալուստը, այլ երկայնամիտ է լինում մեզ համար, որ մենք մեր ուխտը նորոգենք, պատրաստ գտնվենք Տիրոջ առաջ, որ չլինի, երբ որ Տերը գա, հանկարծակի մենք պատրաստ չլինենք։ Այսինքն, երբ փողը հնչվի երկնքում, պետք է սուրբերը հափշտակվեն։ Եթե մենք պատրաստ չենք, վայ մեզի երկրի վրա։ Ուրեմն, եկեք որ այդ հարցը լրջությամբ նայենք։ Ուրեմն, կանխատեսվեց նոր ուխտը, Երեմիա 31-րդ գլուխ, 31-ից 33 խոսքերը Երեմիայի մարգարեության։ Ահա օրեր գուգան, ասում է Տերը, որ Իսրայելի տան հետ, Հուդայի տանը հետ նոր ուխտ պետք է անեմ։ Ոչ թե այն ուխտի պես, որ անոնց հայրերուն հետ դրի, ու այն օրերը, որ անոնց ձեռքեն բռնեցի, տանոնք Եգիպտոսի եկրեն հանելու համար։ Քանզի անոնք իմ ուխտը զանցրին, նայում ես, ուխտազանցությունը, ես ալ զանոնք մերժեցի գծե Տերը։ Ապա այն օրերեն ետքը Իսրայելի տանը հետ անելու ուխտը սա է, ասում է Տերը, օրհնյալ լինի։ Իմ օրենքս անոնց ներսիդին պիտի դնեմ, ու զանոնք անոնց սրտի վրա պիտի գրեմ, ու ես անոնց Աստված պիտի լինեմ, եւ անոնք ինձի ժողովուրդ պիտի լինեն։ Նայում եք, փառք Տիրոջը, որ Աստծո այս մեծ օրհնությունը մեր վրա է, իրականության մեջ, որ Աստված սիրում է մեզանից ամեն մեկին եւ Տիրոջ կամքն է, որովհետեւ մենք այդ ուխտի մեջ հավատարիմ մնանք, չշեղվենք այդ ուխտից, միշտ գնահատենք Տիրոջ արածները, երկրպագենք մեր Տիրոջը, բարձրացնենք նրա սուրբ եւ փառավոր անունը ու ասենք Տեր, դու արժանի ես, ես ուզում եմ Տեր Աստված, որ այդ ուխտի մեջ հավատարիմ մնամ Տեր, օգնիր ինձ Տեր Աստված։ Մենք պետք է որ դրա համար ինչ անենք, հավատքով քայլենք եւ Տիրոջը նայենք։ Ուրեմն գրված է, որ Աստված չէր խոսում իր ժողովրդի հետ, ժամանակը, գիտենք, հին եւ նոր կտակարանների միջև Աստված չէր խոսում իր ժողովրդի հետ։ Ամբակում մարգարեության 8-րդ գլուխ 11-12 համար Ամոս կներեք։ Ամոսի 8-րդ գլուխ 11-12 համարը այցև է ասում։ Ահա օրեր գուկան գսե Տեր Եհովա, որ երկրի վրա սովը պիտի ղրկեմ, ոչ թե հացի սով եւ ոչ թե ջրի սով, ծարավ, հապա Տերոջը խոսքը լսելու սովը, ու մեկ ծովեն մյուսը ծովը եւ հյուսիսեն մինչև արևելք պիտի թափարին Տերոջը խոսքը փնտրելու համար։ Խոսում պիտի բդդին, բայց պիտի չգտնեն։ Տերն ասում է, ինչ պետք է լինի երկրի վրա, սով պետք է գա։ Ինչի սով։ Ասում է ոչ թե հացի ջրի սով, այլ Աստծո խոսքը լսելու սով պիտի լինի երկրի վրա։ Այ քեզ բան։ Մարդիկ ասում է պիտի թափարեն այստեղ այնտեղ, որ ինչ անեն, որ միտեղ ավետարանիչ գտնեն, Աստծո խոսքը քարոզող գտնեն, որբիսի
Աստծո խոսքը լսեն եւ ասում է չեն գտնելու, սով է լինելու։ Երկրի վրա սով է գալու, ինչպես հին ուխտից նոր ուխտ գրված է շուրջ 400 տարի մարգարեություն չկար, Աստծո խոսք չկար, որովհետև սով էր։ Անդրադառնում եմ, ուրեմն Աստված չէր ազատում իր ժողովրդին, ով սիա մարգարեության, ուրեմն 3-րդ գլուխ, 4-րդ եւ 5-րդ համարներն են։ Քանզի Իսրայելի որդիները շատ օրեր առանց թագավորի, առանց իշխանի, առանց զոհի, առանց գուրքի, առանց եփուդի ու թերապիմի պիտի նստին։ Ետքը Իսրայելի որդիները պիտի դառնան ու իրենց Տեր Աստվածը եւ իրենց Դավիթ թագավորը պիտի փնտրեն ու վերջին օրերը Տերոջը ու անոր բարությանը պիտի ապաստանին։ Ասում շատ օրեր ինչ պետք է լինեն առանց թագավորի, առանց մարգարեի պիտի մնան։ Շատ օրեր պետք է անցնի։ Սա սով է, հոգևոր սով է սա։ Ինչու? Որովհետև իրանք ուխտասանց եղան։ Զգուշ լինենք, հանկարծ մենք նման բան չանենք մեր կյանքի մեջ, չսխալվենք։ Եթե սխալվում ես, ուզում եմ հիշեցնեմ, Հիսուս Քրիստոսը ունես, արդար փրկիչը։ Կարող ես Տիրոջ մոտ գալ եւ խոստովանվել ու ասել. Տեր, ների իմ բոլոր անցանքները, մաքրիր, սրբիր ինձ եւ սրբացուր ինձ։ Ուրեմն ուզում եմ նոր կտակարանից Գաղեդացիների գրքից անդրադառնալ Գաղեդացիների 4-րդ գլուխն է։ Օ Հիսուս փառքդ շատ Տեր Աստված։ Այսև է ասում. Աստծո Մեսիան ծնվեց ժամանակի լրանալուց հետո, Գաղեդացիս 4-րդ գլուխ 4-րդ խոսք։ Բայց երբ ժամանակը լեցվեց, ո փառք Աստծուն, հրգեց Աստված իր որդին, որ գնոճմե եղավ ու օրենքին տակ մտավ։ Ինչու? Որպեսզի օրենքին տակ եղողները փրկե, որպեսզի մենք որդեգրությունը ընդունենք։ Եվ քանի որ դուք որդիներ եք, Աստված իր որդուն հոգին ձեր սրտերի մեջ ուղարկեց, որ աղաղում է բարձրալ Հայր։ Ուրեմն ինչ էր երկրի վրա գրոնապես հրեական հասարակության պատրաստությունը, օրինապաշտությամբ եւ տաճարի մեջ երկրպագությամբ, մշակութապես հույն աշխարհում էին, մեկ լեզու էր, կաղաքնապես հռոմեական աշխարհում դիրում էր խաղաղություն, կարծես ոչինչ չկար, ամեն ինչ գերազանց լիներ, լավ ճանապարհներ, հրեական օրենքները օրինակացված էին, շատ օրենքներ էին դրվել։ Արդես ամեն ինչ խաղաղ, հանգիստ եւ մարդը գարիք մը չունենար։ Դեք մենք միշտ Տիրոջը գարիք ունենք։ Հիսուս եկավ այնպիսի ժամանակ, երբ 400 տարի Աստծո խոսք չկար Իսրայելի մեջ։ Ինչ արեց? Ուղարկեց Հովհաննես մարգարեին, որովհետեւ ճանապարհը պատրաստի եւ Տերը եկավ։ Փառք Աստծուն։ Այսօր Տերը ուզում է, որ մենք ճանապարհ բացանենք մեր սրտերի մեջ, որովհետեւ Սուրբ Հոգին գործի։ Նոր գտակարանի գրքերը, ուրեմն պատմական գրքեր, 4 ավետարանները եւ Գործ Առաքելոցը ընդունվեցին նոր ուխտ։ Ուսուցանող գրքերը 21 թղթերը ներկայացնում են նոր ուխտը։ Մարգարեական գիրք հայտնությունը նոր ուխտի ավարտումը։ Սա նոր գտակարանի համար ենք անդրադառնում։ Սա միայն սկիզբն ու բարդատրությունն է այն բանի, որ Աստված հավիտենապես ունի մեզ համար, երբ լիովին ճանաչենք եւ ընդունենք նրան որպես մեր Աստվածը, մենք կլինենք իր ժողովուրդը, ատերերության մեջ կլինենք։ Մենք ոչ թե կապրենք իր հետ, այլ նաև կտեսնենք իրեն երես, ոչ միայն կապրենք, այլ մենք նրա հետ կլինենք, երես, կխոսենք, կզրուցենք, կապրենք, կքայլենք իր հետ։ Ամեն։ Ուրեմն շատ կարևոր է, որ անդրադառնանք, որ խոսքը
Մարմին հարավ եւ մեր մեջ բնակվեցավ։ Եկեք այսօր մեր ուխտը նորոգենք Հիսուսի առջև եւ հավատքով քայլենք, ինչպես լսեցինք։ Տերը օրհնի եւ բահի պահպանի մեզ։ Ամեն։